Բարի երեկո, եթերը շարունակում է Հորիզոնը։ Տեղի ունեցել քաղաքացիական պայմանագիր կուսակցության նախաձեռնող խմբի նիստ, որը վարել է Նիկոլ Փաշինյանը, քննարկվել են արտաքին քաղաքականության և բարեփոխումների օրակարգին վերաբերող հարցեր։ Արարատ Միրզանը հեռախոս հազրույց է ունեցել Հունաստանի արտգործնախարարի հետ, քննարկվել են երկու օրակարգ և Եվրամիության հետ գործընկերության խորացման հարցեր, հանրադարձ է կատարվել տարածաշրջանային խնդիրների։ Ազգային անվտանգության ծառայությունից հայտնել են, որ այսօր ադրբեջանական կողմը հայկական կողմին փոխանցել է ենթադրաբար 2022 թվականի սեպտեմբերյան երկօրյա մարտական գործողությունների ժամանակ զոհված երկու հայ զինծառայողների դիակ մասունքներ։ Քնչական կոմիտեի նախագահ մամուլի քարտուղար Գոր Աբրահամյանն էլ տեղեկացրել է, որ իրականացվում են անհրաժեշտ քնչական գործողություններ, նշանակվել են դիակի դատաբժշկական և դատագենետիկական փորձաքննություններ անձանց ինքնությունը պարզելու ուղղությամբ։ Հիշեցնենք, որ քնչական կոմիտեն ավելի վաղ տեղեկացրել էր, որ 2022 թվականի սեպտեմբերի 13-ին և 14-ին Հայաստանի դեմ իրականացված ագրեսիայի հետևանքով մինչ օրս անհայտ է երկու զինծառայողի գտնվելու վայրը։ Միացյալ Նահանգները շտապեցնում է Ադրբեջանին Հայաստանի հետ խաղաղության պայմանագրի ստորագրման հարցում։ Հայաստանը ուշադրություն է հրավիրում այն հանգամանքի վրա, որ Ադրբեջանը առաջ է քաշում հարցեր, որոնք կասկածի տակ են դնում նրա անկեղծությունը խաղաղության հարցում։ Ինչով առանձնացավ վերջին շաբաթը հայ-ադրբեջանական հարաբերությունների շուրջ զարգացումներում։ Վերջին տասնօրյակում Ադրբեջանը հերթական անգամ ապատեղեկատվություն տարածեց, թե հայկական կողմից հրադադարի խախտում է եղել։ Հայաստանում դա պաշտոնապես հերքեցին։ Դեռ ավելին, հայկական կողմը վարչապետի մակարդակով ասաց, թե պատրաստ է նույնիսկ խախտումների հետաքննման մեխանիզմ ստեղծել։ Սրան զուգահեռ, երբ ավելի ու ավելի շատ խոսվեց Հայաստանի ու Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ստորագրման հնարավորության մասին, Ադրբեջանը արդեն որերորդ անգամ առաջ է քաշում Հայաստանի սահմանադրության փոփոխության ու այլ հարցեր։ Այս ամենին հրապարակավ ուշադրություն հրավիրեց Հայաստանի արտաքին գործերի նախարար Արարատ Միրզոյանը Լատվիայի պաշտոնակցի հետ մամուլի ասուլիսում։ Մենք շատ կառուցողական առաջարկներ ենք ուղարկել ադրբեջանական կողմին և պատրաստ ենք ավարտին հասցնել, կնքել խաղաղության պայմանագիրն առաջիկա ամիսներին, ինչպես արդեն առաջարկել ենք։ Ցավոք, ադրբեջանական կողմից դեռ արձագանք չկա, ավելին ադրբեջանն առաջ է քաշում նոր թեմաներ, որոնք հարնվազն հարցեր են առաջացնում տարածաշրջանում խաղաղություն հաստատելու հարցում անկեղծության վերաբերյալ։ Նախարարը հիշեցրել է, որ երկու երկրները Աղալմաթայի հռչակագրի հիման վրա արդեն սահմանազատում են սկսել և կարևոր է այդ սկզբունքով շարունակել։ Հիմա շատ կարևոր է ապահովել այդ գործընթացի շարունակականությունը և միմյանց տարածքային ամբողջականության ճանաչման վերահաստատումը։ Դա կենսական է ապահովելու սահմանին թափանցիկություն և խուսափելու ապագայում որևէ սադրանքից։ Առավել կարևոր է ավարտին հասցնել խաղաղության պայմանագիրը։ Այս ասուլիսից ժամեր հետո Միացյալ Նահանգների պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հեռախոսազրույց է ունեցել Ադրբեջանի նախագահի հետ։ Ըստ ադրբեջանական կողմի, Ալիևը դարձյալ Հայաստանի սահմանադրության հարցն է բարձրացրել, նաև դարձյալ պնդել, թե անհրաժեշտ է լուծարել Մինսկի խումբը։ Բայց Միացյալ Նահանգների պետքարտուղարության հաղորդագրության համաձայն Բլինքենը ընդգծել է խաղաղության համաձայնագրի անհապաղ կնքման կարևորությունը։ Պետքարտուղարը ընդունել է խաղաղ համաձայնագրի ուղղությամբ Հայաստանի և Ադրբեջանի կողմից շարունակվող առաջընթացը և ընդգծեց անհապաղ համաձայնագրի ներառման կարևորությունը։ Նա կրկնել է, որ Միացյալ Նահանգները պատրաստ է աջակցել հետագա ներգրավմանը կողմերի համար օգտակար ցանկացած ձևով։ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչը մինչ այս հայտարարել էր, թե նոյեմբերին կայանալիք COP29-ի համաժողովը լավ հնարավորություն է համատեղ խաղաղության պայմանագիրը ստորագրելու համար։ Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իր ասուլիսում խոսել էր մինչև նոյեմբեր խաղաղության պայմանագիր կնքելու հնարավորության մասին։ Ավելին, հայկական կողմը նաև նշել էր, որ պատրաստ է կառուցողական ու ինտենսիվ աշխատել առաջիկա մեկ ամսվա ընթացքում Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը ամբողջացնելու և ստորագրելու ուղղությամբ։ Բայց ադրբեջանի կողմից տարբեր մակարդակներում սահմանադրության փոփոխության հետ կապված նախապայմանները առաջարկեցին։ Հայ-ադրբեջանական հարաբերությունները կարգավորելու, նաև դրանց աջակցելու մասին խոսել է նաև Եվրամիության բարձր ներկայացուցիչ Ջոզեփ Բորելը։ Եվրոպական խորհրդարանի պատգամավորների հարցին պատասխան գրավոր խոսքում նա նշել է, թե իրենք պատրաստ են աջակցել բոլոր չլուծված հարցերի կարգավորման ջանքերին։ Վստահության ամրապնդման միջոցները ներառյալ Ադրբեջանում պահվող հայ կալանավորների ազատ արձակումն ու հայրենադարձությունը կարող են օգուտ բերել ընդհանուր խաղաղ գործընթացին և ճանապարհ հարթել կողմերի միջև վստահության աճի ամրապնդման համար։ Ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղից կալանավորների հետ կապված իրավիճակին, Եվրամիությունն Ադրբեջանին կոչ անում հարգել պատշաճ ընթացակարգը, կալանավորների պաշտպանության հիմնական սկզբունքները և ապահովել թափանցիկություն։
Նա հատուկ անդրադարձել է նաև արցախցիների վերադարձի իրավունքին։ Եվրամիությունը շարունակում է կոչանել Ադրբեջանին ապահովել Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, այդ թվում առանց ահաբեկման կամ խտրականության իրենց տները վերադառնալու իրավունքի իրացումը։ Վերջին օրերին Ադրբեջանը աղմուկ է բարձրացրել նաև հայ-ֆրանսիական ռազմական գործարքի հետ կապված, նույնիսկ Ֆրանսիային մեղադրել Կովկասում լարվածության օջախ ստեղծելու մեջ։ Հայաստանը Բաքվի հայտարարություններին հետևյալ կերպ պատասխանեց. Մարտունակ ու ժամանակակից զինտեխնիկայով սպառազինված բանակ ունենալը ցանկացած երկրի ինքնիշխան իրավունքն է։ Հենց այդ տրամաբանության մեջ էլ տեղի են ունենում պաշտպանության ու անվտանգության ոլորտում ոչ միայն Ֆրանսիայի, այլև այլ երկրների հետ Հայաստանի խորհրդակցությունները։ Նախորդային պաշտպանության նախարարը Լյուքսեմբուրգում էր, որտեղ քննարկվել են Հայաստանի և Լյուքսեմբուրգի միջև պաշտպանության բնագավառում համագործակցությունը, նաև տարածաշրջանային անվտանգության առնչվող հարցեր։ Այդ հարցերը քննարկվել են նաև ՆԱՏՕ-ի և Եվրամիության շրջանակում փոխգործակցության համատեքստում։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ազգային ժողովի եվրոպական ինտեգրման հարցերի մշտական հանձնաժողովի նախաձեռնությամբ այսօր հրավիրվել են խորհրդարանական լսումներ Հայաստանի Եվրոպական միության անդամակցության հայտ ներկայացնելու հարցով հանրակրկիտ անցկացնելու առաջարկի թեմայով։ Առաջարկը իշխանություններին ներկայացրել են ժողովրդավարական ուժերի հարթակի մասնակից կուսակցությունները։ Լավ է լինել Եվրամիության անդամ, թե լավ չի։ Այդ հարցի պատասխանը պարզ է։ Հոգեր պետությունների համար լավ է լինել Եվրամիության անդամ։ Դա պարզ բան է։ Այդտեղ մեծ գիտություն չկա այդտեղ, որովհետև փոքր պետությունները համեմատաբար քիչ տալով համեմատաբար շատ ստանում են։ Մեծ պետությունները, հզոր պետությունները նույնպես շահում են, օրինակ մեզ հետ, մեզ ընդունելով Եվրոմիություն, եվրոպացիները շահում են մեր նման դաշնակից ունենալը, գործընկեր ունենալը, նրանց արժանապատվության հարցն է, այո, նրանք պետք է ինչ-որ բան զիջեն, օրինակ անվտանգության դոնոր լինեն մեզ համար, գաղափարների, տնտեսության, ֆինանսների, թող լինեն, որովհետև մեր աշխարհագրությունը, մեր երկիրը լավ տեղում է գտնվում, Հայկ Նահապետը ընտրել է, դա շատ թանկ արժի։ Մեր մշակույթը, Գրիգոր Նարեկացին, ներսես շնորհալին, մեր մշակույթը ընդհանրապես շատ թանկ արժի։ Նրանք ստանում են դա, աշխարհագրությունն են ստանում, որպես դաշնակից երկիր, չխորտակվող ավիակիր, և ստանում են մեր բարեկամությունը, մեր մշակույթն են ստանում։ Ես ասում եմ, որ մեր արժանապատվությունը չի վնասվում, երբ որ մենք դիմում ենք Եվրոպային, ես պետք է ասեմ, որ նրանք հրավիրել են մեզ։ Նրանք հրավիրել են, մենք անկոչ չենք, մենք կոչված, հրավիրված և ցանկալի դաշնակից ենք Եվրոպայի համար։ Տեսեք, նրանք, ովքեր որ հիմա կան մեր կողքերին, նրանք չեն ուզում, որ մենք գնանք, նոր են իմացել, որ մենք կարող ենք հեռանալ, կուդա ջենիմսը դա։ Հայկական քաղաքացիական դերը շատ մեծ է, պետության փոքրությունը այստեղ որևէ բան չի նշանակում, հայ մշակույթը շատ հզոր է և շատ մեծ է, ուրեմն ասելիքս այն է, որ մենք գիտենք, որ մեր ինքնությունը, ցանկացած ժողովրդի ինքնություն, նրա որակ և ուրեմն եսի պահպանում առաջին հերթին կապված իր քաղաքացիության հետ, ինա իր մշակույթի մեջ է։ Այդ իմաստով մենք արմենյան մշակույթ քաղաքացիություն ստեղծած ժողովուրդ ենք։ Հանձնարարություն ենք վերցրել, որ դեպի Եվրոպա գնալու գործընթացում աջակցելու են գործող իշխանություններին, որովհետև եթե գնում ենք Հայաստանի Հանրապետության ներքաղաքական դաշտի այն թևի ուղեգծով, որ առաջարկում է մնալ Ռուսաստանի հետ, այդ դեպքում միանշանակ է, որ մենք առաջի քայլը պիտի Հայաստանից դուրս հրավիրենք Եվրոդիտորդներին, երկրորդ քայլը հրաժարվենք Ֆրանսիայից և Հնդկաստանից սպառազինություն գնելով, երրորդ քայլը պիտի Միացյալ Նահանգների և Ֆրանսիայի ռազմական փորձագետներին դուրս հրավիրենք, որ մեր բանակը նոր ուղեգծի վրա չդնեն, այսինքն սպառազինության առումով և բանակի առումով մենք մնանք հետամնաց, և այդ դեպքում Ադրբեջան մեր հետ խոսի այնպես, ինչպես իր քեֆը տալիս է։ Եթե մեր ընտրությունները լինեն Վրաստանի և Մոլդովայի ընտրություններից առաջ, իսկ եթե իշխանությունը մի քիչ ինձ հարգի ու ականջալուր լինի,
Միքչել գնահատի իմ փորձը այդ ընտրությունները կանի սեպտեմբերի 21-ին, այնպես ինչպես 1991 թվականի սեպտեմբերի 21-ին մենք արեցինք անկախության հարակը։ Եվրոմիության անդամակցության հայտ ներկայացրած Հայաստանը միանշանակ անհամեմատ ավելի անվտանգ ու ավելի ապահով է լինելու արտաքին քաղաքական ճնշումներից, Ռուսաստան, Թուրքիա, Ադրբեջան ճնշումներից, քան այսօրվա Հայաստանը, որովհետև Հայաստանի Հանրապետության վարչապետը ինքը բազմաթիվ անգամներ ասել է, որ Հայաստանի անվտանգությունը եւ Հայաստանի ինքնիշխանությունը վտանգված են, իսկ ովքեր են վտանգում դա? Ռուսաստանը, Թուրքիան, Ադրբեջանը։ Մեզ այդ երեք ուժի դեմ պայքարելու միայնակ պայքարելու ճոխությունը տրված չի։ Մենք պիտի օր առաջ նոր համախոհներ ունենանք, եւ այդ համախոհությունը պիտի ամրագրենք, եւ այդ համախոհությունը պիտի ամրագրի Հայաստանի Հանրապետության քաղաքացին։ Դա չպիտի ամրագրի Հայաստանի Հանրապետության գործող իշխանությունը, չպիտի ամրագրի Հայաստանի Հանրապետության վարչապետը, որովհետեւ նման դեպքերում հոկտեմբերի 27-ը տեղի ունենում։ Մարդով չի որոշվում, ժողովրդի որոշելու դեպքում է, որ այդ ուղղությունը երբեք չի փոխվի։ Բոլորս պետք է հասկանանք, որ այն ապագայի համար, որը բոլորս զբաղվում ենք, պետք է պատասխանատվությունը ստանձնենք ինքներս։ Սեփական ճակատագրի հանդեպ պատասխանատվությունը պետք է ստանձնի Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացի։ Եվ դա է, որ մեզ մղում է բերել այս խնդիրը որպես հանրային օրակարգ, եւ ես վստահ եմ, որ հանրությունը այո է ասելու այդ հանրաքվեին։ 2021 թվականից միայն Հայաստանը ճշգրտորեն գնահատել է Ռուսաստանի վարած քաղաքականությունը մեր տարածաշրջանում, մասնավորապես Հայաստանի դեմ։ Եվ պիտի ասենք, որ այդ նպատակը Հայաստանը կազմականդելու, Հայաստանը որպես պետություն չեղարկելու նպատակը չի չեզոքացել։ Ընդհանրապես անցյալ ամիս տխրահրճակ նախագահը Բելարուսի հայտարարում էր, որ Կովկասի կայունության պատասխանատուն Ադրբեջանն է։ Հիշում եք այս գալոշը։ Սա խորհրդանշում է մեր փողոցների վերջին օրերի հետադիմական, նաև արտաքին քաղաքական այն հայտարարությունը, որը մեզ ուզում է տանել դեպի մահ, դեպի կործանում, այս տոքսիկ, այս թունավոր միջավայրից մեզ ազատում է պետք, եւ այդտեղ երկու կարծիք չի կարող լինել, սա պիտի ուղղակի շպրտվի մեր իրականությունից, եւ որպեսզի պատկերավոր լինի այս քննարկումը, կուզեմ որպեսզի այս ամբիոնից կարողանանք ուրեմն նաեւ այս դրոշի ներքո անցկացնել այս քննարկումները, կարծում եմ շատ ավելի գեղեցիկ եւ պատկերավոր կլինի այս էլ գալոշը։ Հետևեք այն խոսափողներին, որոնք ներկայացնում են Պուտինին։ Լուրջ վերաբերվեք Լուկաշենկոյի հայտարարություններին։ Դրանք Լուկաշենկոյի հայտարարությունները չեն, դրանք Պուտինի հայտարարություններն են։ Այն հարցերում, որտեղ Վլադիմիր Պուտինը չի կարող հայտարարություններ անել, այդ հարցերում խոսում է Լուկաշենկոն։ Մենք 20 թվականին, 23-ին մեր ողբերգության, մեծագույն ողբերգության 44-օրյա պատերազմի եւ Արցախի բռնազավթման օրինակով հասկացանք, որ ռեգիոնալ անվտանգության համակարգեր մեր համար գոյություն չունեն։ ՀԱՊԿ-ը ոչ միայն ոչ թե անտարբեր է, ներեցեք, այլ ուղղակի շտամական կառույց է մեզ համար։ Այո, մենք պարտադրված ենք օր առաջ հրաժարվել այն դաշնակիցներից, որոնք բացահայտ այլևս դիմահար աշխատում են մեր դեմ եւ դուրս գալ այդ շտամական կառույցներից։ Առանց այս դրոշի մեր երագույնը անվտանգ չէ։ Հայաստանը Եվրոպա է։ Հայաստանը հարավ-արևելյան Եվրոպայի առանցքային երկիրն է դառնում այսօր, եւ դա մեզ հնարավորություն է տալիս մեր պարտությունը վերածել ապագա հաղթանակների։ Շնորհակալ եմ։ Հայաստանի Հանրապետությունը ճանաչում է Պաղեստինի պետությունը, այս մասին պաշտոնական Երևանը հայտարարել է այսօր։
Գազայում տիրող աղետալի հումանիտար իրավիճակը եւ շարունակվող ռազմական հակամարտությունն այսօր միջազգային քաղաքական օրակարգի կարգավորում պահանջող առաջնային խնդիրներից մեկն է։ Հայաստանի Հանրապետությունը կտրականապես մերժում է զինված հակամարտության ընթացքում քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը, քաղաքացիական բնակչության դեմ բռնությունները եւ քաղաքացիական անձանց պատանդառումն ու գերեվարումը եւ միանում է առանց նախապայմանների նրանց ազատ արձակման միջազգային հանրության պահանջներին։ Հայաստանի Հանրապետությունը միացել է ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի բանաձևերին, որոնք կոչ են անում անհապաղ հրադադար հաստատել Գազայում։ Ավելին, Հայաստանի Հանրապետությունն անկեղծորեն շահագրգռված է մերձավոր արևելքում խաղաղության եւ կայունության հաստատմամբ, հրեայի եւ պաղեստինցի ժողովուրդների միջև տևական հաշտության կայացմամբ։ Միջազգային տարբեր հարթակներում մենք մշտապես հանդես ենք եկել պաղեստինյան հարցի խաղաղ եւ համապարփակ կարգավորման օգտին եւ պաշտպանում ենք իսրայելա-պաղեստինյան հակամարտության լուծման երկու պետություն սկզբունքը։ Համոզված ենք, որ դա միակ ճանապարհն է երաշխավորելու, որ պաղեստինցիներն ու իսրայելցիները կարող են իրականացնել իրենց օրինական ձգտումները։ Պաղեստինի պետության նախագահի աշխատակազմը խորին երախտագիտությունը հայտնել Հայաստանին Պաղեստինի պետության ճանաչման համար։ Նշվում է, որ այդ համարձակ եւ կարեւոր որոշումը առանցքային քայլ է երկկողմ հարաբերությունների ամրապնդման եւ տարածաշրջանում խաղաղության եւ կայունության ամրապնդման ճանապարհին։ Հայաստանի իմաստուն որոշումը համապատասխանում է երկու պետությունների համակեցության սկզբունքներին, ռազմավարական ընտրությանը, որը պաշտպանում է միջազգային կամքն ու լեգիտիմությունը։ Այս ճանաչումը նպաստում է անվտանգության, խաղաղության եւ կայունության ապահովմանը ներգրաված բոլոր կողմերի համար, հայտարարել են Պաղեստինի նախագահի աշխատակազմից։ Ավարտվեց հորիզոնի հաղորդումը, կվերադառնանք կարճ դադարից հետո։
Ադրբեջանի խորհրդարան այսօր որոշում է ընդունել, որով խնդրել է նախագահ Ալիևին լուծարել Մեջլիսը, նշանակել նոր ընտրություններ շարունակենք Արտյոմ Երկանյան հետ, արդյոմ ինչով է պայմանավորված այս քայլը։ Հերթական խորհրդանական ընտրությունները Ադրբեջանում պետք է կայանային նոեմբերին, բայց մոտ 1.5 ամիս առաջ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մազահիր Պանախովը իր պարտքը համարեց հիշեցնել, որ նոեմբերին Ադրբեջանում մայրաքաղաք Բաքվում անց է կացվելու ՄԱԿ-ի կոնֆերանսը կլիմայի փոփոխության խնդիրներին նվիրված, եւ նա կարծիք է հայտնել, որ ընտրությունները կարող են խանգարել այդ կարևոր ֆորումի պատշաճ անցկացմանը։ Ուստի կոչ է արել մտածել այն մասին, միգուցե արժի մտածել արտահերթ վաղաժամ ընտրությունների մասին։ Նու այդ ժամանակ արդեն բոլորին պարզ դարձավ, որ որոշումը նախագահի կողմից կայացված է եւ ընդամենը ֆորմալ կողմն է մնացել։ Եվ ահա երեք այսօր այդ ֆորմալ կողմն են ապահովել։ Ըստ համանդրության խորհրդարանը ինքը իրեն լուծարել չի կարող, առավել եւս կենտրոնական անդրական հանձնաժողովը դրա իրավասությունը չունի։ Միակ Ատյանը կամ անձը այս դեպքում նախագահն է, ով համանդրության համաձայն ունի այդ իրավունքը։ Ուստի իշխող Յենի Ադրբեջան կուսակցությունը երեք իր որոշմամբ դիմեց նախագահային խնդրելով լուծարել խորհրդարանը, իսկ այսօր խորհրդարանը ինքը դիմեց նախագահային խնդրելով լուծարել իրեն։ Եվ կողմը այդ որոշմանը քվեարկել 105 պատգամավոր եւ ընդամենը մեկն է համարձակվել դեմ քվեարկել։ Օրենքի համաձայն ընտրությունները անցկացվում են կայացված որոշումից ուղիղ 2 ամիս անց։ Այսինքն, եթե նախագահ Ալիևը այս շաբաթ կամ գալիք շաբաթ ստորագրի այդ հրամանագիրը, դա կնշանակի, որ ընտրությունները կկայանան օգոստոսի վերջին։ Ես դժվարությամբ եմ հիշում մեկ այլ երկիր, որում ընտրությունները օգոստոսին են անցնում, համաձայնվիր տարօրինակ որոշում է։ Արդյոք նոեմբերյան այդ համաժողովը ստացվում է պատրվակ է, իրական պատճառը այլ տեղում է։ Դե իհարկե իրական պատճառը որևէ ընդհանուր բան չունի, նու պարզապես եկեք թվաբանության հանայինք։ Համանդրության համաձայն ընտրությունները անց են կացվում 5 տարի մեկ, եւ ընտրությունը անց է կացվում խորհրդարանի լիազորությունների վերջին տարվա նոեմբերի առաջին կիրակի օրը։ Եթե օրացույցին նայենք, նոեմբերի առաջին կիրակի օրը նոեմբերի 3-ն է։ Մինչդեռ ՄԱԿ-ի այդ միջազգային կոնֆերանսը պետք է կայանա Բաքվում նոեմբերի 20-ին, այսինքն պարզ է, որ խանգարել որևէ կերպ չէր կարող։ Իսկ իրական պատճառը հավանաբար այն է, որ Ադրբեջանի նախագահը ցանկանում է ընտրությունները անցկացնել ամռան շոկին, երբ բնական է քաղաքական ակտիվությունը նվազում է, ու բացի այդ էլ մի քիչ առաջ գցելով ընտրությունները, անդիմության համար նոր խնդիրներ ստեղծել, հնարավորություն չտալ, ժամանակ չտալ վերախմբավորվելու, կազմակերպվելու եւ այլն։ Եվ դա արդեն վաղուց ստուգված մարտավարություն է, նշեմ, որ դա լինելու են Ադրբեջանում արտահերթ 3-րդ ընտրությունները իրար հետևից։ Հիշեցնում եմ, նախագահի ընտրությունները նույնպես արտահերթ էին, նախաձեռնել էր ինքը նախագահը, զրկել էր իրեն նախագահական իրավասություններից եւ նշանակել նոր արտահերթ ընտրություններ։ Իսկ մինչ այդ էլ 2019 թվականին խորհրդարանը նույնպես դիմել էր նախագահին, խնդրելով դադարեցնել խորհրդարանի լիազորությունները եւ արտահերթ ընտրություններ անցկացնել։ Այսինքն ավանդույթ է դառնում Ադրբեջանը։ Արդյոք նոր խորհրդարանի կազմը եւ ընդհանրապես խորհրդարանը ինչով է տարբերվելու գործողից։ Հավանաբար ինչ որ բանով կտարբերվի, մասնավորապես նույն պետք է համապատասխանի նոր իրողությանը, իսկ իտ Ադրբեջանում իրողություն է փոխվել Արցախյան երկրորդ պատերազմից հետո, նախագահ Իլհամ Ալիևը այլևս կարիքը չունի Փաշայևների կլանի աջակցության, եւ դա ամեն ինչում արդեն նկատվում է, եւ այն որ առաջին տիկին այլևս չի ներկայանում որպես երկրի առաջին փոխնախագահ, նույնպես դրա մասին է վկայում։ Այսինքն Փաշայևների կլանը խորհրդանում կզրկվի իրեն հավատարի մարդկանց, դա միանշանակ է եւ անկասկած։ Երկրորդը սակայն են առաջին խորհրդանական ընտրությունները, որոնց արդյունքում դաշտային եւ լեռնային Արցախը, նույնպես Արցախի այդ ընտրատեղամասերը, ընտրատարածքները նույնպես պատգամավոր կունենան Բաքվում։ Դե բայց գլխավոր հարցը կլինի արդյոք ընդդիմություն խորհրդարանում, կարծում եմ այստեղ միանշանակ է, որ իհարկե որևէ իրական ընդդիմություն խորհրդարանում չի կարող լինել, ինչպես եւ
հիմա չկա։ Նախ ասեմ, որ անդիմություն որպես այդպիսին Ադրբեջանում հիմա արդեն չկա, այն ջախջախված է։ Իսկ եթե լիներ անգամ խորհրդան անցնելու որևէ շանս չէր ունենա, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանում ընտրությունները մեծամասնական են, իսկ այդ պայմաններում որևէ, այսինքն շանսերը շատ շատ սիմվոլիկ են, հա, բայց Իլհամ Ալիևին անհրաժեշտ է տպավորություն ստեղծել, թե իբր բազմակուսակցական ընտրություններ են եւ լեգիտիմ են, ուստի մեծ է հավանականությունը, որ ինչ որ գաղտնի գործարք կընկնվի, որի արդյունքում ընդդիմադիր կուսակցություններից մեկին հնարավորություն կտան 1-2 կամ 3 պատգամավոր անցկացնելու, իհարկե այն պայմաններով, որ այդ պատգամավորները կլինեն իրականում խամաճիկային ընդդիմություն եւ որեւէ իրական ինքնուրույն քայլ իրենց թույլ չեն տա։ Եվ այդ կապակցությամբ միգուցե պատահական չէ այն, որ քաղաքականությունը վերադառնում Մեջլիսի նախկին նախագահ Իսա Համբարը, որը 14 տարի առաջ ներկայացնում, որ 10 տարի առաջ լքեց մեծ քաղաքականությունը, բայց ընդհանրապես մի քանի օր առաջ կրկին վերընտրվեց Մուսաֆատ կուսակցության նախագահ, ըստ որոշ փորձագետների հենց նրա հետ է այդ գաղտնի գործարքը եւ նրա նա ստանձնում է առաքելություն ապահովել այդ գալիք ընտրությունների լեգիտիմության տպավորությունը։ Շնորհակալություն արդյոք։ Տեղի ունեցել մեծանուն հայր Երվանդ Քոչարի ծննդյան 125-ամյակ թեմային նվիրված նամականիշով Գեղաթերթիկի մարման արարողությունը միջոցառման մասնակցել է Քոչարի ծննդյան 125-ամյակը նախապատրաստող Հովելյանական հանձնաժողովի նախագահ վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայք Հարությունյանը։ Իսկ վարչապետ Փաշնյանի նախաձեռնությամբ եւ մասնակցությամբ այսօր տեղի ունեցել 4-րդ հեծանվային զբոսանքը Երևանում։ Հեծանիվ ընկերությունը, հեծանիվ համբերությունը, հեծանիվ կամքը, հեծանիվ գրել է վարչապետը իր Facebook-յան էջում, միաժամանակ տեղեկացնելով, որ հեծանվ վասկի մասնակիցներով որոշում են կայացրել օգոստոսին կազմակերպել Սևանի շուրջ սիրողական զբոսաշրջային հեծանվային երորյա արշավ։ Մասնակիցների չափանիշները կորոշվեն կհրապարակվեն առաջկայում։ Արշավի մասնակիցներից կպահանջվի օրական մոտ 70 կիլոմետր հեծանիվ վարել, իսկ մասնակցելու հնարավորություն տալուց առաջ նախ պետք է համոզվել, որ մասնակցի առողջությունը և հմտությունները բավարարում են դրա համար, հայտնել է վարչապետը։